Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ազատ անկյուն հաղորդաշարն է սկսում իր աշխատանքը։ Բարեկամներ, այսօր մեր տաղավարում հրավիրել ենք դերասան ռեժիսոր Կարեն Մկրտչյանին։ Սիրով ողջունում եմ ձեզ, Կարեն, ուրախ ենք իհարկե ձեզ տեսնել Արցախում, տեսնել մեր տաղավարում։ Ձեր ֆիլմը ծանոթ է մեզ, մենք դիտել ենք ֆիլմը, և ես նախքան ձեզ այդ հարցազրույց սկսել, առաջարկում եմ դիտել այդ ֆիլմից մի փոքրիկ հատված։ Մեր հեռուստադիտողն էլ արդեն կծանոթանա ձեր ֆիլմին, ձեզ հետ նաև, քանի որ դուք ֆիլմում հենց գլխավոր դերում եք։ Ես դիտենք ֆիլմից հատված, այն հետո բարև ձեզ, շատ հաճելի է, որ ստեղ եմ, միշտ ինձ հաճելի է լինում Արցախում լինելը, միշտ, ու շատ ուրախ եմ։ Ես գիտեմ, Կարեն, որ Արցախը շատ ես սիրում, նաև մեր արցախյան պատերազմին ես մասնակցել, իհարկե այս ամենի մասին արդեն զրույցի ընթացքում, իսկ մինչ այդ դիտենք ձեր ֆիլմից հատված։ Խնդրեմ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Ազատ անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք դերասան ռեժիսոր Կարեն Մկրտչյանին։ Եվ այսպես, Կարեն, իհարկե չէինք կարող, ժամանակի սղության պատճառով չէինք կարող ողջ ֆիլմը եթեր տալ, բայց կարծում եմ հեռուստադիտողը դիտելով այդ հատվածը, նրա ամեն ինչ պարզ է, չնայած ֆիլմը համր ֆիլմ է կոչվում, սակայն կադրերը շատ խոսուն են, և չեմ կարծում, որ կլինի մեկը, ով չի հասկանա, թե ինչ են ասում այդ կադրերը։ Եվ նախ ուզում եմ պարզել, Կարեն, թե ինչով էր պայմանավորված հայոց ցեղասպանության մասին ֆիլմ ստեղծելու ձեր որոշումը։ Ես, ինչպես ցանկացած հայ, գենետիկորեն այդ ցավն ունեմ ու այդ բողոքն ունեմ հարևան երկրին, ու ես ոչինչ չկարողանալով փոխել, հա, պատմությունը արդեն, ես իմ բողոքն եմ արտահայտել, ու իմ բողոքը արտահայտել եմ իմ մասնագիտության մեջ, ու ֆիլմի պրեմիերան արեցի Թուրքիայում հենց,
անցած տարի ապրիլի 24-ին հենց Ստամբուլում արեցի ֆիլմի պրեմիերան։ Որպեսզի նայեմ նրանց աչքերի մեջ, այսինքն ես գնացի բողոքեցի ու նայեցի իրանց աչքերի մեջ ու եկա։ Ֆիլմը նվիրված է հենց Հրանդինքին, Եղերնի Զոհերի եւ Հրանդինքի հիշատակին։ Գնացինք Հրանդինքի գերեզմանին, այնտեղ ծանոթացա կնոջ հետ, եղբոր հետ։ Ականատես եղա շատ մեծ վախի, որ հայերը անգամ վախում են գնան հայկական գերեզման կամ եկեղեցի, վախենում են ուղակի։ Իսկ Թուրքիայում ճիշտ էր էլի պրեմիերան, եթե բողոքում ես, պիտի նայես ում, որ բողոքում ես նրա աչքերի մեջ, հեռվից բողոքը ո ինչի, չեմ սիրում ես դες բաներ։ Եթե ես ինչ-որ մեկին բողոք ունեմ, պիտի նայեմ աչքերի մեջ ու բողոքեմ։ Դրա համար հենց այդ օրը շատ ճիշտ էր ու պետք էր տենց։ Այսինքն, Կարեն, ստացվում է այնպես, ասենք, յուրաքանչյուր հայ յուրովի է արտահայտում իր ցավն ու բողոքը, դու էլ, ասենք, որոշեցիր հենց այդ ձևով, ֆիլմի միջոցով։ Եվ ֆիլմը արդեն ֆիլմի պրեմիերան նշեցիր, հենց Թուրքիայում է կայացել, կպատմես ինչպես, ինչպիսի արձագանքներ եղան, ովքեր էին հանդիսատեսը։ Հանդիսատեսը հայեր կային, իհարկե սակավաթիվ, ավելի շատ էին քրդերն ու թուրքերը, որովհետև իրանց հետաքրքիր էր, թե այս ինչ ապրիլի 24-ին հենց։ Քար լռությամբ նայեցին, նրանք չէին էլ պատկերացնում երևի ինչա ֆիլմը, հա։ Թուրքերը եւ քրդերը։ Այո։ Քանի որ ֆիլմը կոլաժային էր ու կոմիտասի երաշխիք, իրանց համար էլ հետաքրքիր, որովհետև իրենք նոր բան տեսան, իրենք նոր բողոք տեսան ու հետաքրքիր էր։ Ամենայն դեպս վերջում ծափողջուններով իմավորեցին, ձեռքս սխվում էին, ես ինձ լավ զգացի մի պահ, ինձ թվում է, որ կարեցա շատ թուրքերի եւ քրդերի հոգում ինչ որ բան առաջացնել էլի դրանով, որովհետեւ ֆիլմում բավականին օբյեկտիվ եմ, ֆիլմում կա նաև դրական թուրք ու լավ էր ամեն ինչ։ Իհարկե մյուս օրը ինչ որ ծառայություններ չգիտեմ, այդ հարցն էի ուզում տա, բավականին համարձակ քայլ էր, ասենք, գտնվել Թուրքիայում, Ստամբուլ քաղաքում։ Ընկերոջս հետ էի ես, մի նկարիչ ընկեր ունեմ, Մարտիրոս Սպրազյան, ընկերոջս հետ էինք գնացել ու չէ, որ ասեմ վախենում էինք, չէ, հպարտ էինք ընդհակառակ։ Մյուս օրը, երբ որ եկան ինձ հյուրանոցից տարան, ընկերս լավ վախեցել էր, որովհետև անորոշության մեջ էր, չէր հասկանում ես ինչ եղավ։ Տարան հարցաքննեցին, մի հայ աղջիկ թարգմանում էր, հարցաքննեցին, տենց բաց թողեցին։ Նրանց հետաքրքրում էր, թե ինչ կազմակերպություն կամ կուսակցությունն է հովանավորել այս ֆիլմի համար, ես երբ որ պնդեցի ու բացատրեցի, որ սա իմ անհատական ցանկությունն է ու ես արել եմ, վերջում ասացին, դու գիժ ես, գնա։ Ես էլ ասացի, որ ցանկացած հայ այս թեմայով գիժ է, զգուշ եղեք, մենք քիչ ենք, բայց մենք գժվում ենք երբեմն։ Իսկ Կարեն, հետաքրքիր է մեզ մոտ, թեկուզ Հայաստանում ինչպես արձագանքեցին։ Հայաստանում արձագանքեցին թույլ ու գիտեմ խի, որովհետև ես այս ֆիլմի PR-ով կամ ինչ-որ գովազդային բաներ չեմ արել, ես պրեմիերան անելուց հետո, իմ նպատակին հասնելուց հետո, վերջին հաշվով սա կոմերցիոն բնույթ չէր կրում այս ֆիլմը նկարելը, սա իմ բողոքն էր, գնացի, ես բողոքեցի, եկա։ Ֆիլմը հենց դրա մյուս օրը, ամսի 25-ին, երբ որ եկել ենք արդեն Թուրքիայից, 26-ին, գցել եմ համացանց YouTube-ում ավել, հետո ինչ-ինչ պատճառներով ջնջվեց, չգիտեմ խի։ Երևանում ցուցադրվեց։ Երևանում ցուցադրվեց հենց ապրիլի 24-ին, երբ որ ես այնտեղ պրեմիերան արեցի, զանգեցի, ասեցի, որ եղավ պրեմիերան, Armenia TV-ին ցույց տվեց։ Այս տարի էլ է Armenia TV-ին ցույց տվել ապրիլի 24-ին։ Ուղղակի, քանի որ նա չի մեկնաբանվում, նրա մասին տենց ինչ-որ հատուկ, նրանով հատուկ PR-ով չէ։ Քիչ առաջ էլ նշեցի, որ ֆիլմը, ասենք, շատ պատկերավոր է, ասում եմ, այդտեղ մեկնաբանություններ չկան, բայց իհարկե եւ խորն է, եւ ես որպես
նկարող մարդ, ես նկարիչ չեմ, բայց սիրում եմ նկարել։ Ես որպես նկարող մարդ աշխատել եմ իմ ֆիլմի ամեն կադրը առանձին նկար լինի, որ ֆիլմի ցանկացած պահը, երբ որ դու ստոպ տաս, ինքը գեղեցիկ նկար լինի։ Տենց դրանով է կոլաժային ֆիլմը առանձնանում մնացած ֆիլմերից, տենց ես սիրում եմ այդ ֆիլմս շատ։ Եվ այդպես համացանցում։ Համացանցում է, YouTube-ում կա, զնգզնգը, երբ որ գրում ես, միանգամից բերում է։ Ասենք, մեծ թիվ կազմեց դիտումները, 400 չի հասել։ Իսկ սա ձեզ ինչ որտեղ չի մտահոգում կամ զայրացնում թե՞ գոհ։ Ասեմ, ինձ չի զայրացնում, բայց մտահոգում է, որ ինչի է մեր երիտասարդությունը, որը ամբողջ օրը համացանցում է։ Ինչի իրանց չի հետաքրքրում այդ ձևի գեղեցիկ բաները։ Երկու օր առաջ, երբ որ գալիս էին Ղարաբաղ, մենք տղաներով մի թեթև սենց ուրախացանք, պուճուրիկ 30 վայրկյանանոց ռոլիկ նկարեցինք, պրեգոմեշն ենք երկում 4 հոգով, ուղակի այսօր 6000 պրասմոտր ունի, որ ուղակի տղաներով կատակ են կարել։ Իսկ դա, որ տենց ինչ որ ինքս գեղեցիկ է, ինքը հուզիչ է, ինքը ցույց է տալիս, ֆիլմս ցույց է տալիս, թե հեթանոսությունից մինչև անգամ այսօր, որ մենք մեր հավատքը, մեր հողագործությունը, ամեն ինչ էլի սիրում բանա, 400 պրասմոտր է։ Այ ֆիլմում էլ կային բավականին խաչքարեր, նույնիսկ այդ փոքրիկը, որ ֆիլմի սկզբում ինքը մեկ ձեռքով էր այդ եկեղեցությունը պահում, բայց արդեն վերջում երկու ձեռքով, արդեն հպարտ, սա էլ իր, որովհետև ֆիլմում, երբ որ սկզբից մենք հպարտ պահում էինք մեր եկեղեցին, վերջում արդեն նախ պանիկա կա աչքերի մեջ, աչքերը սենց խաղում են, որովհետև արդեն պանիկա կա, երկրորդը ավելի պինդ է, ավելի պինդ երկու ձեռքով է պահում եկեղեցին, որովհետև վտանգված է արդեն։ Տենց մանր բաների վրա ուշադրություն եք դարձրել։ Իհարկե։ Ֆիլմի վերնագիրը զնգը զնգը, սա հենց այդ եկեղեցու զանգերն են։ Այո, զնգը զնգը կոմիտասյան լեքսիկոնից է, կոմիտասի խոսքերից է։ Զնգը զնգը դա բան նշանակում է եկեղեցու ահազանգը։ Ի վերջո, Կարեն, դու հասար քո նպատակին, այսինքն այնինչ ուզում էիր ասել, ասեցիր քո ֆիլմի միջոցով։ Իհարկե, ասեցի։ Դեռ ասելիքներ շատ ունեմ, դեռ իսկ Արցախյան պատերազմի մասին, ասենք, չէ՞ ցանկանում որևէ ֆիլմ նկարել, քանի որ դու անմիջական մասնակից։ Էդ էի ասում, որ հենց հիմա աշխատում եմ սցենարի վրա, պիտի նկարեմ Մարտակերտի հենց ուղղությամբ իմ ջոկատի, իմ հրամանատարի Իլիչի Բավարյան օգնությամբ և իմ մարտական ընկերների օգնությամբ պիտի ստեղծենք մի շատ գեղեցիկ ֆիլմ, որտիսի նոր սերունդները նայեն այդ ֆիլմն ու հերոս ուզենան դառնան, ոչ թե հիասթափվեն, որովհետև այսօր ահա որ շատ բաներ է արվում, որ երեխաները նայում են ու հիասթափվում են հայրենասիրությունն ու զինվոր դառնալու մղումը պակասել է շատ։ Դա ինձ թվում է մեղավոր են բոլոր այն մարդիկ, ովքեր անում են ֆիլմեր, հաղորդումներ եւ այլն, երբ որ թերի են անում, երեխաները հիասթափում են։ Հիմա ես որպես այդ ամեն ինչը տեսած մարդ ուզում եմ անեմ ճիշտը, ուզում եմ նկարեմ մի ֆիլմ հենց մի քանի Մարտակերտի շրջանի տղաների մասնակցությամբ, որ ֆիլմը պիտի լինի հենց տեղի բարբարով, ու պիտի լինեն ֆիլմի կերպարները, պիտի լինեն այն տղեկ, ովքեր իրանց գյուղի համար կրվում են, հենց իրանց բարբարով, իրանց գյուղի համար ինքը պիտի ազատագրի իր տունը, ու տենց աշխատում եմ այդ ուղությամբ, ինձ թվում է շատ շատ գեղեցիկ բան կանենք։ Իսկ Կարեն, քանի տարեկան էիր, երբ պատերազմը սկսվեց, երբ մասնակցել ես փոքր էի, շատ փոքր էի, դպրոցական էի դեռ, երբ որ սկսեց ես ամեն ինչը։ Ինչը ձեզ ներշնչեց, որպեսզի այդ տարիքում ոչ մանկամտությունը ամենայն դեպս։ Այդ տարիքում ես արդեն սիրում էի հայրենիքը ու շատ հասկանում էի, թե ինչա, որովհետև պապիս հայրենական պատերազմի վետերան է,
մինչև Բերլին գնացել է, Թամանյան դիվիզիայից եղել, ու միշտ պապիս ինձ խրատել է, որ հայրենիքը, տղամարդը, ինչա, ոնց եւ այլն, իմ համար նորմալ էր, որ ես որպես զինվոր պիտի պահեմ իմ հողը, ու քանի որ փոքր էի, ընտանիքս չէր թողնում, որ ես անցնեի ծառայության, Հայաստանի սահմաններում է շատ հեշտ բռնում ինձ, հետ էին տանում տուն, ես հելո եկա Ղարաբաղ, պապս ինձ խրատել է, որ իսկական տղամարդը պիտի սիրի իր հայրենիքը, պիտի կյանքը չխնայի հայրենիքի համար, նու պապին են կոմունիստական սովետ միության մասին էր խոսում, բայց դե հայրենիքը հայրենիքը, գաղափարը հենց էն էր, որ տղամարդը պիտի իր հայրենիքի համար. Եվ քո հենց ֆիլմի սկզբից, երբ ֆիլմը սկսվում է, տողերում դու գրում ես, որ ես հպարտ եմ, որ հայ եմ։ Իհարկե, ես հպարտ եմ, որ հայ եմ, այդ տողը ունի նաև շարունակություն, փոխաբերական իհարկե, ես այդ խոսքը միշտ ես ասում եմ, ասում ես հպարտ եմ, որ հայ եմ, բայց վայ են հային, որը հպարտ է։ Դեմն առնել չի լինի։ Բայց պիտի ամեն հայ հպարտ լինի, որ ինքը հայ է։ Կարեն, նշեցիր, որ արդեն աշխատում ես Արցախյան պատերազմի մասին որևէ ֆիլմ նկարահանել, այսօր սակայն Արցախյան պատերազմի մասին քիչ ֆիլմեր չեն նկարահանվում, այ դուք ինչ կարող եք ասել այդ ֆիլմերի մասին, դուք համոզված եմ դիտում եք, դրանք ասենք որքանով են մոտ իրականությանը։ Ճիշտ ասած ոչ բոլորն եմ տեսել, մի քանիսն եմ տեսել, կան ֆիլմեր, որ հիասթափեցրել են, որ ես լինելով անմիջական, լինելով թե այդ խրամատի մեջ, լինելով թե այս ասպարեզում, ես չեմ հասկացել ինչի տենց, կարելի շատ ավելի ճիշտ ու ավելի լավ։ Եղել են ֆիլմեր, որ նայել եմ, հիասթափվել եմ, ու հիմա մի քանիսն էլ կան, վախենում եմ նայեմ, մտածում եմ, բայց որ նայեմ, նորից հիասթափվեմ։ Որպես հերոստադիտող կարող է ինքը լավ ֆիլմ է, բայց ես ախր երբ որ տեսածս եմ ուզում տեսնեմ, արդար եմ ուզում տեսնեմ, ոչ գեղարվեստորեն, հա, ճիշտ է, պետք է գեղարվեստություն տալ դրան, բայց ոչ անարդար, հա, պետք է, որ ցանկացած մարդ, որ նայի այդ ֆիլմը, հպարտ լինի էլի, որ այդ զինվորին ինքը տեսել է, ինքը ճանաչել է, հպարտ լինի, որ ինքը այդ զինվորներից մեկն է, ոչ թե ուղակի կինոն է, այնտեղ անջատ են գնանք։ Այ խոսքը ո՞ր ֆիլմի մասին է, ո՞ր ֆիլմն է, որ ձեզ այդքան հիասթափեցրել է, չեմ ուզում ասեմ, այնտեղ անուններով չեմ ուզում ասեմ, որովհետև վերջին հաշվով գործընկերներ են, իրանք էլ իրանց չափով են իրանց գործն անում, չնայած իրանց ասել եմ, հենց իրանց ասել եմ, ուղղակի սենց չարժի երևի։ Ֆիլմի գլխավոր դերում դու ես, եւ այդ փոքրիկները, ասենք, էլ ովքեր են ընդգրկված ֆիլմի գլխավոր դերում, հայնա, որին մարմնավորում է սկզբից փոքր տղաս, հետո մի քիչ որ մեծանում է մեծ տղաս, հետո որ մի քիչ մեծանում է ես, հետո միջնեք տղաս իմ տղան արդեն։ Այսինքն Մկրտչյանների, այսպես ասած։ Ահա, Մկրտչյանների տենց բան, ընտանեկան արած բանա, շատ ուրախ եմ, որ երեխաներս են այդ դերերը խաղացել, ինչի եմ ուրախ, որովհետև նրանք հասկացել են ինչ են անում, ես մինչև նկարելը իրանց բացատրել եմ երկար, իրենք մինչև հիմա այն ժամանակը էլ, մինչև հիմա էլ լսում են Կոմիտաս ու Սայատովա, այսինքն լինելով այս սերունդի ներկայացուցիչներ, հա, այդ ռոքը, բանը, հեծանիվը, հայաթը, բանը, սենց բաները, նրանք համել լսում են Կոմիտաս, համել հասկանում են, թե ինչա հայ ժողովրդի պատմությունը, համել ունեն այդ բողոքը, ինչ որ ունեմ ես։ Այ 25 ռոպեանոց ֆիլմ է, եւ այդ ընթացքում միայն Կոմիտաս է հնչում, կարծեմ երկի պետական թատրոնն է, այո, շատ ծանոթ ձայներ, երբ որ ունես լավ ընկերներ, որոնք որ սիրում են իրենց գործը, որոնք որ մի խոսքով լավ գործին աջակից են, միշտ լավ ալում,
Որտեւ Արթուր Գրիգորիչը ինձ շատ լավ ընկեր է ու երբ որ ես ասացի որ սենց բան եմ մտածե, ոչ մի վարքյան անգամ չմտածեց ու ասաց իհարկե, իհարկե։ Ու երկի պետականի երկիչներն էլ մեծ հաճույքով երկեցին, աշխատեցին իրար հետ ու ստացանք այն ինչ որ ուզում ենք։ Հետաքրքիր է, Կարեն Մկրտչյանը ինչպիսին է կյանքում։ Տես լուրջ, տես ցած չեմ սիրում տես լուրջ։ Ես միշտ ուրախ եմ, քանի որ մի քիչ դժվար անցավ այդ իմ երիտասարդության տարիները, մի հետ պատերազմը, հետո վիրավորվել հիվանդանոցները եւ այլն, այդ ուրախ լինելը ինձ օգնեց, հումոր սիրելը ինձ օգնեց, որ ես կամ հիմա։ Այ հենց դա է ուզում ասել, որ դու մի ժամանակ 32 ատամ այդ հումորային նախագծում էիր։ 32 ատամի տղաները իմ ընկերներն են։ Իմ ընկերներն են, ես իրանց հետ բեմ բարձրացա, շատ լավ էր։ Ուղղակի իմը չի։ Ես հասկացար, որ ես որպիսի մնամ այդեղ, մի քիչ պիտի քո մեջ լինի դա։ Այսինքն պիտի սիրես դա։ Ես որպես հումոր սիրող մարդ ընկերներիս հետ տենց դեմ դուրս եկա։ Վաղնել կարողա դուրս գամ։ Ես ամենակարևորը իմ համար ընկերներն են, ամենակարևոր ընկերությունն է, որ ընկերներս լավ լինեն, իրանց գործերը լավ լինի։ Հիմա օրինակ ես 32-ը, որ եկավ համերգների, չէ, ես չկայ բեմում։ Ես ուղղակի իմ ընկերների հետ եկ ախի, որովհետև իրանց բոլորին շատ սիրում եմ, ինձ հաճելի է։ Նաև Կարեն, դու լինելով, ասենք, դերասան, լինելով ռեժիսոր, այսօր նկարահանում ես նաև սերիալներում։ Սերիալը իմ համար շատ նորմալ աշխատանք է։ Այսինքն սերիալում էլ պիտի աշխատի դերասանը, շատ աննորմալ է, երբ որ նույն սերիալում աշխատում են մարդիկ, ովքեր դերասանությունից հեռու են։ Կարող է լինեն մարդիկ, ովքեր դերասանական կրթություն չունեն, բայց գոնե ստացվում է իրանց մոտ, բայց երբեմն տեսնում ես մարդկանց, ովքեր ոչ դերասանական կրթություն ունեն, ոչ էլ ստացվում է իրանց մոտ։ Իմ համար սերիալը նորմալ աշխատանք է։ Այսինքն, եթե ես նույն սերիալում իմ գործը լավ եմ անում, նա որակով է դառնում։ Երբ որ ցանկացած գործ, կլինի սերիալ, կլինի թատրոն, կլինի գեղֆիլմ, եթե դերասանը իր գործը անի թերի, պարզան որ որակով ցածր կլինի իր արածը։ Ես ամենայն դեպս ինչ անում եմ, աշխատում եմ անեմ որակով, ու նորմալ է իմ համար։ Իսկ ասենք ձեզ համար նշանակություն ունի, որ այսօր շատ են փնովում, այսպես ասած, այդ սերիալները կամ… Մենք հայերս փնովելու շատ մեծ վարպետ ենք, մենք ինքներս ոչինչ չանելով անողներին էլ փնովում ենք, դժգոհ ենք միշտ, բայց ամենայն դեպս նորմալ փուլ է դա։ Դա նորմալ է, երբ որ ցանկացած բան, երբ որ անում ես, նորմալ է, երբ որ մեկի դուրը կգա, մեկի դուրը չի գա, մեկը կբողոքի, մեկը կհավանի, նորմալ է։ Ամենայն դեպս երեկոյան, երբ որ կան այդ հոգնած մարդիկ, գործից եկած, նստում են ու միացնում են ու նայում են, ինչ որ բան դուրները գալիս է կամ չի գալիս, չէ՞, գոնե ինչ որ բան կա, էլի զբաղմունք կա, որպես զբաղմունք է ինքը, որպես դաստիարակչական էլ բաներ կան։ Ես օրինակ միշտ դեմ եմ եղել վատ բաներին, էլի, որ վատ բաներ են իրանք խորուրդ ոնց որ հանդիսանում, բայց դե հիմա ամեն մեկը իր հերթին, նորից իմ ասածին եմ գալի, ամեն մեկը իր հերթին հասկանա ինքը ինչ անում ու ուզենա լավ բան անի, սիրում բան կլինի։ Լինելով մասնագիտությամբ դերասան ու ռեժիսոր, ասենք ներկայացումներում չեք խաղում։ Խաղում եմ, ոչ, չեմ խաղում, ներկայացումներ եմ պատրաստում, ուղղակի պիտի լավն անեմ, այսինքն շարքային բաների, երբ որ հրավիրում են ինձ, եթե ես զգում եմ, որ դա սովորական շարքային ինչ-որ բան պիտի լինի, չեմ ուզում, ինչի, որովհետև ես ուզում եմ լավն անեմ, եթե իմ ձեռքն է, ես կարող եմ վատ բանից կամ միջակ բանից հրաժարվել, գնալ լավ բանի, անում եմ դա, նորմալ է։ Եվ առաջիկայում ճիշտ է նշեցիր, որ ֆիլմ ես փորձում նկարանել, առաջիկայում փորձում եմ, ուրիշ նախագծեր, ծրագրեր ունես Արցախի հետ կապված, շատ
ծրագրեր ունեմ նախ մեկ էլ։ Դե հաճախակի ես լինում Արցախում։ Սիրում եմ տունն, իմ հայրենիքն է, ոնց։ Ասենք լինում ես Մարտակերտում եւ երբ այնտեղ ես լինում ինձ զգացողություններ, ինչպես։ Ոայ, երկար շատ երկար ժամանակ էր Մարտակերտում չի եղել, հրամանատարից չի տեսել, այս անգամ լավ էր ստացվեց, շատ շատ մեծ լիցքեր ստացած գնում եմ տուն։ Հիմա գնալու եմ երեխեքիս նստեցնել։ Շատ է փոխվել Մարտակերտը, Արցախը։ Դե քիչ-քիչ փոխվում է դեպի լավը։ Ու տենց էլ պիտի լիներ։ Դա նորմալ է, որ քիչ-քիչ է գնում, ցանկացած բան քիչ-քիչ է լինում։ Որ մի անգամից է լինում, մի անգամից էլ ինչ-որ տրակում է, էլի ստի ցալնում ինքը։ Այսինքն քիչ-քիչ լավ է։ Գնալու եմ երեխաներիս նստացնեմ, պատմեմ հանդիպումս հրամանատարիս հետ, պատմեմ, թե ինչ լավ է, իսկ ամսի 28-ին էլ, հունիսի 28-ին էլ երևի երեխաներիս էլ կբերեմ, որովհետև Մարտակերտի ազատագրման օրը պիտի նշվի, ինձ թվում է երեխաներիս կբերեմ, ցույց կտամ, թե ինչ գեղեցիկ, որտեղ է իր հայրը, ինչ գեղեցիկ հողեր ունենք ազատագրված։ Նաև ասում են, որ հաճախ ինչ որ տեսնում ենք էկրանին քո կատարման, միշտ չէ որ գրվում է սցենարով։ Սա նշանակում է, որ դուք ասենք սիրում եք իմպրովիզը։ Ես սիրում եմ աշխատել, իմպրովիզն եմ սիրում, այսինքն եթե ինչ որ մի դեր եմ խաղում, ինձ անպայման հետաքրքրում է այդ խաղացածս կերպարի ապրելակերպը։ Ես ուղակի գրածը չեմ կարողանում խաղալ։ Ես պիտի հասկանամ, թե այդ մարդը ինչպես կխոսեր, ինչ որն է նրա պատկերացմամբ ճիշտը եւ այլն եւ այլն։ Բնականաբար սցենարում, երբ որ լինում են գրվածքներ, որը չի համապատասխանում իրականությանը, այդ կերպարի իրականությանը, ես անում եմ նենց, ոնց որ ինքը կաներ։ Օրինակ մի սերիալում հանցագործ էի խաղում, որը այդքան էլ վատը չէր, ինքը բարի տղա էր, ուղղակի կյանքը տենց էր դասավորվել։ Միշտ այդ հանցագործների լեքսիկոնի հետ կապված, վարվերակերպերի հետ կապված սցենար գրողը կին է, ու շատ լավ սցենարիստ է, բայց լինելով կին, որոշ բաներ դե կին է, չգիտի, թերի էր գրում։ Ես բնականաբար շտկում էի, ու տենց ստացվեց, որ ես ինչ-որ շատ եմ իմպրովիզանում, բայց վերջում էլի սցենարիստի դուրը միշտ եկել է, որովհետև ինքը տեսել է, որ դա կենթանի է արվում, ինչ-որ արհեստական։ Իմպրովիզի մեծ, մեծ սիրահար եմ, ես անգամ ներկայացում եմ ուզում անեմ առանց սցենարի, ուղղակի հլը ժամանակը չեմ կարող ժամանակի մեջ տեղավորում, ուզում եմ մի օր բեմը հանդիսատեսը գալ լցվի ու ներկայացում սկսեմ, ուղղակի սկսեմ։ Իսկ եթե ասենք այդ պահին ոչինչ չծնվի։ Չի կարա չծնվի։ Երբ որ 200 հոգի նայում ենք, չի կարա այդ պահին ինչ-որ բան չծնվի, հեչ որ չէ ամեն մեկի դեմքին նայելով դու կարաս գնաս։ Եղել են մարդիկ, որ ասել են, ինչ ստից բաների հետևից ես ընկե, եղել են մարդիկ, որ հետաքրքրել է իրանց, ասել են, ու հետաքրքիր բան է, տենց, տեսնեմ ոնց կստացվի։ Համենայն դեպս ինչ որ անեմ, Արցախի հետ կապ ունենալու։ Հենց այդպես։ Ես միշտ Արցախի հետ կապ ունեմ, միշտ Արցախը իմ տունն է։ Այդ շուշի գերբն էլ, որ սարքել եմ, դա նրանից է, որ իմ սիրած քաղաքներից։ Դու նկարիչ, քանդակագործ, մոռացանկացնել եմ, քանդակել եմ, ես սիրում եմ անել ինչ որ մի բան։ Չեմ սիրում պարապ նստել, այսինքն ցանկացած վարքյանը իմ կյանքի, ուզում եմ արդյունավետ լինի, ինչ որ բան տա։ Ցանկացած մարդ ինձ թվում է ծնվում է ինչ որ բան տալու համար, ինչ որ բան անելու ու հետո թողնելու համար։ Այդ շուշի գերբը ես եմ սարքել, ես եմ պատրաստել, ես պուճուրիկ նկարից, ես պուճուրիկ նկարեր, տենց մեծացրեցի, նկարեցի, տենց երկաթից սարքեցի ու բերեցի, տեղադրեցին։ Դուք կարծես շատ համեստ եք, ասենք, ձեր առածների մասին խոսելու հարցում, ես ճիշտ նկատեցի։ Ուղղակի ես ինչ անում եմ անելու համար, ոչ թե պատմելու։ Եթե ես մի բան որոշել եմ անեմ, անում եմ, ոչ թե նախապես պատմում եմ, հետո էլ թերի անում ու սկսում եմ ինչպես ընթոնված է։ Ես ինչ որ անում եմ գործով։
Մի խոսքով մենք ճիշտ նկատեցինք։ Շատ շնորհակալություն իհարկե մեր հրավերն ընդունելու համար, Այդ ձեզ շատ հաճելի է շնորհակալ եմ։ լսել ձեզ և վերջում նաև շնորհակալություն հայտնենք մեր նկարահանումներին աջակցելու համար մեր գործընկերոջ և Վիաջիո ռեստորանային համալիրին։ Ազատ անկյուններ եթերում կհանդիպենք։